UWC Դիլիջանի քոլեջը եւս մեկ ապացույցն է նրա, որ Հայաստանը կամուրջներ է ստեղծում այլ ազգերի հետ։ Այս քոլեջը աշխարհի միացյալ քոլեջների կրթական ցանցի առաջին միջազգային դպրոցն է Արևելյան Եվրոպայում եւ ԱՊՀ-ում։ Տնօրեն Ջոն Ֆադֆութը ուրախությամբ է նշում այն փաստը, որ այս կարճ ժամանակահատվածում այստեղ արդեն սովորում է 96 աշակերտ 50 երկրներից։ Նա նկատեց, որ ուսանողներին դուր է գալիս Դիլիջանում բնակվելը եւ նրանք արդեն սկսել են համագործակցել քաղաքի երիտասարդների հետ։ Դպրոցում կրթական պրոցեսն ընթանում է ըստ ծրագրի եւ մենք այժմ աշխատում ենք քոլեջի գրադարանը հարստացնելու ուղղությամբ։ Արդեն իսկ պայմանավորվածություններ ունենք աշխարհի տարբեր հրատարակչությունների հետ եւ շուտով Հայաստան կբերվի նորատիպ գրքերի խմբաքանակ։ Տարբեր ազգեր ու տարբեր կրոններ, բայց մեկ ընդհանուր գործ՝ բարձրակարգ ու ժամանակակից կրթություն։ Աշակերտներն իրենք են փաստում, այստեղ կենտրոնում սովորող մարդն է, անկախ իր կրոնական ու ազգային պատկանելիությունից։ Դպրոցում ինձ դուր է գալիս միջմշակութային հասկացողությունը, տարբեր ազգություններ, տարբեր կրոններ, տարբեր մարդիկ տարբեր մտածելակերպերով եւ յուրաքանչյուրից կարող ես վերցնել ինչ-որ հետաքրքիր բան, արժեքավոր։ Առավելությունը այն է, որ ամեն ինչ անգլերեն լեզվով է ու այս դպրոցը շատ-շատ դռներ է բացելու, մենակ եթե իմանան, որ այս դպրոցում ես սովորել, արդեն շատ համալսարաններ ուրախ կլինեն քեզ ընդունել։ Այսօր քոլեջ էր այցելել վարչապետ Հովիկ Աբրահամյանը։ Վարչապետն աշակերտների հետ շրջեց քոլեջի մասնաշենքերով, ծանոթացավ նորակառույց դպրոցի պայմաններին, ընթացքում հարցեր ուղղելով նաև քոլեջում սովորող աշակերտներին։ Շրջայցի ժամանակ Հովիկ Աբրահամյանը զրուցեց քոլեջում սովորող թուրք աշակերտուհու հետ, ով խոստովանեց, որ իրեն հաճելի է գտնվել Հայաստանում, քանի որ շատ նմանություններ է գտել հայ և թուրք ժողովուրդների միջև։ Վարչապետը նրան հորդորեց արդյունավետ օգտագործել ժամանակն ու ստացած գիտելիքները ծառայեցնել ի շահ ազգերի համագործակցության։ Այս տարիները, այս օրերը, այս ժամերը շատ օգտագործեք արդյունավետ, որովհետև սա չի կրկնվելու ձեր կյանքում և սա մեծ հնարավորություն է ունենալ մեծ, ձեռք բերել մեծ գիտելիքներ, որ դուք կարող եք ապագայում պիտանի լինել ձեզ, ձեր ընտանիքին, ձեր հարազատներին և ամենակարևորը ձեր երկրին։ Ըստ քոլեջի տնօրինության 2023 թվականին Դիլիջանի քոլեջը կհասնի լիակատար բեռնվածության և կլինեն 650 աշակերտ ու ավելի քան 60 ուսուցիչ։ Սուրեն Արայենց, Արտուր Հունանյան, Ժամը լրատվական։